սա խնդիրը ինչու՞մ է։ Ավանդավորները Հայաստանում գնալով ճիշտ է շատանում են, և ցավալի նաև է, որ շատ կար ժամանակում Հայաստանում մենք ունենք ոչ առաքելական եկեղեցու հետևորդներ, մոտավորապես 350,000 հոգի մարդ։ Սա արդեն տագնապալիք է։ Ինչ անշակ իրենց ներկայացնում աղանդ հասկացողությունը, ոչ թե այն ինչ որ գրական լեզվացման աղանդը, ինչ է իրենց։ Այս աղանդը Հայաստանում դա հնարություն է տալի քաղաքական ուժերի համար ունենալ ձեռքի տակ կառավարելի մի մասը, որին եթե մենք վերցնում ենք այն ժամանակ, որ ասում ենք կարուսելը, որը կատարում են 5,000 դրամանոցներով, ամեն մեկին փողը տալով, բայց հետ չգիտես վստա, դա քվեարկի թե չէ, փողը կարարնու ու ուրիշ բան անի։ Ստեղ աղանդավորների մոտ հետևյալն է, որ գումարը տրում է հովիվին, և հովիվը մենակ ինքնավորոշում ու պարտավոր են իրենք դա կատարել։ Դոյս մենք 350,000 հոգի ունենք պոտենցիալ գումարի հետ կապված կատարողներ։ Սա առաջինը։ Երկրորդը վտանգը աղանդավորների հետ կապված, եթե մենք վերցնենք թեկուզն ԵՀՎԿ-ներին, դա այն է, որ Հայաստանը գտնվելով քաղաքական ոչ հանգիստ իրավիճակում, եթե հաշվի առնենք Ղարաբաղյան այդ ճգնաժամերը և ամենօրյա զոհերը, որ հակամարտությունից գալիս է, մենք ունենք այս օրադրությամբ մոտ 3,000 երիտասարդ, որը 3,000 երիտասարդ, որոնք այս օրադրությամբ բանակ չեն ծառայելու ու սահմանի հետ կապված կարող խնդիրներ լինում։ Դրա մյուս վտանգը այն է, որ եթե կան հիմա սահմանամերձ գոտիում գյուղեր, որտեղ ապրում են ԵՀՎԿ-ները, բայց առաջի հարձակման դեպքում իրենք իրենց գյուղերը չեն պաշտպանել, այս հանձնվելու են, համարելով, որ պատերազմը իրանց է չի։ Հայրենիք հասկացողություն իրանք չունեն։ Եթե հայրենիք հասկացողություն չկա, ինչը պետք է պաշտպանել։ Ող ուզում են, իրենք իրենց կյանքով են ապրում։ Մյուսը վտանգը աղանդավորներից նաե, որ ժողովրդը վերջերս սկսել է ակտիվորեն երևի հրապարակումներ ատենում ավելի շատ ինքնասպանությունների։ Օր չկա, որ ինքնասպանություն չլինի, եթե առաջ կարա շաբաթը 1-2 դեպքներ, հիմա բարձի ամեն օր դեպքերը կան։ Եվ եթե վերկանում եք վիճակագրությունը, մոտավորապես օրական 2 հոգի ինքնասպանության փորձ անում կամ ինքնասպանություն կատարում։ Միջազգային առողջապահության կազմակերպության վիճակական տվյալներով 51%-ը դա կենցաղային հողի վրա է, իսկ 49%-ը դա միայն անհասկանալի բան է, որի մեջ մտնում են և աղանդավորները։ Վերջի հետ ազատությունը ուժային կառույցների կողմից կապված ինքնասպանությունների կամ կրոնական շարժարտներով կատարված հանցագործների գլխավոր դատախարությունը կատարել 2004 թվականին։ Դրանից հետո ոչ մի պետական մարմին չի ուսումնասիրել կրոնական կառույցների հետ ինչ է կատարվում։ Բացի դա, կրոնական կառույցները, եթե վերցնենք Խաղճի ազատության կրոնական կառույցների մասին օրենքի համաձայն, կա այնտեղ 13-րդ հոդված, որտեղ արգելված է կրոնական կառույցների ֆինանսավորել արտասահմանից։ Մենք վերջերս ներկայացրինք անցած տարվա վերջին արտադրության նախարարության ընկերություն, փաստ արդեն շուտ հաստատված հանգամանք, որ Հայ ավետարանչական ընկերակցությունը, Հայ ավետարանական եկեղեցին ֆինանսավորում են Ամերիկայից, բայց ինքևս չեն կարող փակել, քան որ մեխանիզմ չունեն կասեցնելու իրանց գործունեությունը։ Դա օրենքը կա, բայց օրենքի կատարելու մեխանիզմ չկա։ Կրոնական կառույցները Հայաստանում գործում են պետությունը պետության մեջ։ Մենք այ մի քիչ առաջ որ խոսում ենք մասոնների մասին, հավատացեք, մի մասոնական կառույց կարելի է համարել իրենց գաղտնի կառույց։ Ոչ ոք իրանք չունի, ոչ մտնի իրանց մոտ ստուգի, ոչ է դարքրվի, ոչ ինչ որ հարցեր տա։ կրոնական կառույցը պաշտպանված է Եվրոպական կոնվենցիայի 5-րդ հոդվածով։ Ուրեմն ոչ մի հասարակությունը դրա միջից ոչ մի օգուտ չի ստանում կրոնական կառույցներից։ Ժողովուրդ ջան, այդ թմորացը։ Չէ, այստեղ հարցն չի, որ ստանում։ Այն որ ասում եմ, մարդը գալիս է ընդդեմ 2 բան ստանալու համար։ Կներես, ինքը ստանում է 5,000-ի այդ բանջարեղեն
Macaronele în camin ce mi ban, băi zdrătăre mi iți 1000 poate. Ce, băi zis nu am în șapat gănalut, încă parta drept, bocica e mici, am trei poate. Iscai poate să la tas nord natale, e gherățum. Tu ești zdrătăvat și dimați, încă e nici o stană, e un mec tas e rostan. Tu ne înțacum pe un poos, că e natale, tangomarnele tale, iranț. Să cântere să nu rămâne, vor să cili încă. Ai apă marca în zombie, asta un proces să ne se încașă. Mă dă un zor asta. Rămâne aici ca că vei poate valer. Mut ca azater, dor zgală și de joară. Cili în parsi. Ai din vechi ac nu să ai. Ochi banurile, nici în chine să faci pan vața netățcum. Nici în chine să te plave în zgum. S-a dat marte în tesul mii ani scopchin. Să nu ați înci vulcanul la dama bandasmanului. Ochi banurile, nu voi marte. Nu te e corona ca în carul, ți închiri în pașma vața pe scă. Vor te vezi banurile, în iort tot vas în barsa asta. Vor azat hărci, dar vă nu ți-am harțat. Băi, stai voi și mă ce carmișe, vor dar e cort tot vas în cap. Եթե դավտան կու մազգային հասարակական անվտանգության հարցերի դրանց իրանքները կարելի է սահմանափակել, բայց մենք այդ բանը չգիտես ինչի չենք ուզում օգտագործենք ընդհանրապես։